Ապրիլի 3-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ ՀՀ Քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Արաբկիրի քննչական բաժնում տեղեկություն է ստացվել, որ Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոն ՓԲԻ բժիշկ-ռադիոլոգի կողմից Երևանի բնակիչ 44-ամյա Ն.Ս.-ին կատարվել է սոնոգրաֆիա և ախտորոշվել է արգանդի միոմա, էնդոմետրիումի պոլիպ, ադենոմիոզ, էնդոցերվիկալ պոլիպ և քրոնիկ ցերվիցիտ, և նույն բաժանմունքում վիրահատել են բուժառուին։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, բուժառու կինը հայտնել է, որ վիրահատությունից հետո ցավերը չեն դադարել, իսկ մարտի 4-ին ախտորոշվել է միզապար քեշտոցային խուղակ 0,9 սանտիմետր բացվածքով, և նա, ուսումնասիրելով իր անվամբ առկա բժշկական փաստաթղթերը, հայտնաբերել է, որ փետրվարի 28-ից մինչև մարտի 4-ն ընկած ժամանակահատվածում իրեն ցուցաբերած բժշկական միջամտության վերաբերյալ որևէ գրառում չի կատարվել, ինչպես նաև բուժառուի կարգավիճակ իրեն չի տրվել և իր անվամբ առկա էպիկրիզում ներառված տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Դեպքի փաստով Արաբկիրի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։